Ես այն գրություն եմ ուղարկել ՊՆԱ-ին, որ ոնց որ սովորական ալեմ, որ գնում եմ, ուզում եմ, ցանկություն եմ գնալու առաջնագիծ, ծանոթանալու սրան, սրան, սոցիալ-կենցաղային ինչ իրավիճակ, ռազմաքաղաքական իրադրություն եւ այլն եւ այլն։ Պատասխան չկա, բայց այնտեղ օրենքով սահմանված է այդ կարճ ժամկետը, երբ որ դու պիտի պատասխանը ստանաս։ Երկրորդ եմ գրում, հիշեցնում, իրանք օրենք են խախտել, չկա։ Անցնում է 4, 3 թե 4 ամիս, երրորդ եմ գրում, գալիս է, որ այնտեղ իբր իրանք ինչ-որ պրոֆիլակտիկ ինչ-որ աշխատանքներ են իրականացնում, ինչ-որ հեքիաթ։ Այսինքն, այն որտեղ իրանց պետք է, օրենք խախտեն, էսի կանցնեն, սրա վրով կանցնեն։ Դե պարզ է, չէ, ինչ են անում։ Մի հատ հելում ես վերև աչքերով սկանես անում, արդեն իրանք է գիտեն, էլի, որ դու գնաս, ինչ աբսուրդ ոչ կարան խաբեն, ոչ կարան քեզ ոնց կարան, ինձ ոնց կարան գնան ինչ-որ բանով խաբեն, էլի։ Հա, ինչ-որ մարդիկ կան, միամտություն անում են, տենց ինչ-որ հեքիաթներ են պատմում, լուր լսում եմ, ժպտում եմ եւ այլն եւ այլն, բայց ասենք ովքեր ինձ ճանաչում են գոնե մի քիչ, գիտեն, որ չեն կարող էլի ինչ-որ հարցով խաբեն։ Այդ կինոները, որ պատմում են ստեղ, այնտեղ կարան գնան, օրինակ, իրանց ընկերներին պատմեն։